Հայաստանի հաջորդ վարչապետը ինչպիսին պիտի լինի։ Լինի հայրենասեր, աղջիկ ջան, լինի մարդկային, ժողովրդի կարիքը հոգող, մեծատարով մարդ լինի, իշքան որ տեսանք, էլ չտեսնենք, հայրենիքին հայրենասեր մարդ է պետք, դավաճան պետք չէ մեզի, դավաճանը պետք է վաղուց կախված լիներ։ Այո։ Ու զինվորին հարգող մարդ պետք է լիներ, զինվորն է մեզ պահում։ Սահմանին կանգնած զինվորի պետք է ամեն ինչով առաջնահերթ ծառայեն զինվորի համար, աղջիկ ջան։ Նոր հետագայի մասին մտածել։ 5000 սերունդի կորուստ ունենք, 5000 երիտասարդ, երկու կյանք պետք է շարունակվեր եւ չկան։ Այդ զինվորի համար եւ հայրենիքը ծախած մարդու համար նա պիտի վաղուց վերացվի։ Նրան չի կարելի։ Տես, դրել են։ Այ մարդ, մենք քեզ տեսը անցել ենք, եղբայր։ Դու էլ իրավունք չունիս վաղուց դա պիտի դատած եւ կախված լիներ, որ ազգը ժպտար։ Չկա։ Մասնակցելու եք ընտրություններին։ Անպայման։ Մեր տունը 8 անձ են, 8 հոգիս է պետք է մասնակցենք ընտրության, աղջիկ ջան։ Առանց դրան ոչինչ չկա։ Մենք հայ ենք։ Հայը պետք է ունենա քրիստոնյա, կրոնին պաշտող, ազգին պաշտող, հայրենիքը սիրող մարդ։ Ասում եմ։ Որ մենք թույլ պատերազմ ա լինելու։ Փաշինյանը 1000 անգամ նա մուտիլով է։ Կներես։ Մարդը պիտի ազնիվ ծառայե։ Ես անձամբ դաբիցա եմ եղել, որ ինքը լիներ։ Մենք այդ ժամանակ, աղջիկ ջան, բոլորս իրեն մի մարդու նման ամբողջ Շիրակի մարզը, ամբողջ Շիրակի դաշտավայրը պատեշկա տարավ իրան, որ ինքը ասեր, բայց ես չէի պատկերացնում, որ հայ ազգին այդքան կնսրմացնեին թուրքի առաջ։ Մենք արժանապատիվ մարդ ենք եղել, հին ազգ ենք եղել, դարերից եկող քրիստոնյա կրոնը հարգող մարդ ենք եղել։ Էս ինչ արավ սա կրոնին։ Կարելի է կրոնին հալածել։ Չի կարելի նման բան, բալա։ Չի կարելի այդքան մեր քրիստոնյա ազգին նսեմացնել, էլի, դա բոլոր աշխարհ մենք տարածված հին առաջի քրիստոնյա մարդիկ ենք եղել, չի կարելի այդպես բան։ Հարևանների հետ միշտ պիտի դրացիական, բարոյական դրսևորություն ունենաս։ Եթե հարևանդ կողքիդ, պետք է բոլորի հետ համերաշխ ապրես, բայց արժանապատիվ պետք է ապրես, ոչ թե նսեմացած ձևով, արժանապատիվ հարևան պիտի ունենաս։ Նույնն էլ էդի է, արժանապատիվ պիտի, ոչ թե երթաս նսեմանաս, ինչ որ հայրենիք տաս, հող տաս, որ ինչ որ քեզի ասեն, որ դու մարդ ես, չի կարելի նման բան։ Հայրենիքը դա միայն իրան է չէ, հայրենիքը ամբողջ համայն հայությանն է, բալա։ Իրենք ասում են, որ մենք արժանապատիվ խաղաղություն ենք բերել, բայց հայ ազգի կողմից այդ հավատքը չկա, չունենք այդ հավատքը։ Դա բոլորի կողմից ինչ որ պարզ չի էլի, զուլալ չի, որ դա արժանապատիվ խաղաղություն է, բալա։ Չեն հավատում մարդիկ, որ դա արժանապատիվ, որովհետև ազգին այդքան զինվորին տալ, այդքան մենք ունենք, ամբողջ նահատակները այդպես գյուղ չկա, որ չունենանք, այդքան մարդկանց երիտասարդներին զոհել ու մի անգամ չխոնարհվել շիրիմների առաջ, չզգալ այդ այրան կանչը, որ դա այրունով ձեռք բերած է, թեկուզ ղարաբաղցիները մարդիկ գերեզմաններ են թողել, իրենց ամեն ինչ թողել են, դա չի կարելի այդպես բան։ Չի կարելի, բալա։ Պետք է ապրել արժանապատիվ, հայ ազգը միշտ արժանապատիվ է ապրել։ Դրա համար ես այն հայերից եմ, որ սիրում եմ արժանապատիվ խաղաղություն լինի, որ մեր ժառանգները, մեր թոռնիկները լավ մեծանան։